Թուրքիայի քրդաբնակ հարավարևելքում կորոնավիրուսի դեմ պատվաստումների թիվը կազմում է միայն 30%, ինչը նկատելիորեն ցածր է ամբողջ երկրի ցուցանիշից։ Ինչպես քրդաբնակ մարդին քաղաքի բժշկական ընկերակցության ղեկավար Վոլգան Բինբաշն է ասում, ամենամեծ խոչընդոտը լեզվական արգելքն է, քանի որ այստեղ մարդիկ չեն կարող բժշկական ծառայություններ ստանալ իրենց սեփական լեզվով։ Բինբաշի խոսքերով հիմնականում տարեց մարդիկ միայն շատ սահմանափակ գիտելիքներ ունեն թուրքերենից, իսկ առողջապահական բոլոր տեղեկությունները միայն թուրքերենով են։ Որոշ հավելվածներ անգամ անգլերեն ծառայություններ են մատուցում, բայց ոչ քրդերեն, ասում է նա։ Քրդերեն լեզվի վրա դրված արգելքը երկար պատմություն ունի Թուրքիայում, այն քաղաքագլուխները, որոնք քրդաբնակ քաղաքների հասարակական ծառայություններում փորձել էին ներմուծել քրդերեն լեզուն, հեռացվել են աշխատանքից և մեղադրվել ահաբեկչությանն աջակցելու մեջ։ Երկրի հարավարևելքում քրդերեն դասընթացներ սկսելու կոչերով ցույցերն էլ վերջերս արժանացան անվտանգության ուժերի կողմից բռնությունների, սակայն համավարակը ստիպում է, որ քրդերենը սկսի մտնել շրջանառության մեջ։ Խորհրդարանի անդամներից Նեջդետ Իպեկյուսի խոսքերով, աշխարհի բոլոր հատվածներում էլ բժշկական թեմաներով հարաբերակումները լինում են բազմալեզու, հատկապես երբ խոսքը գնում է համավարակի մասին։ Քրդերի շրջանում ևս մեծ է նրանց թիվը, ովքեր ունեն պատվաստումների դեմ մտավախություն և վախ։ Իսկ պատվաստումների կարևորությունը բացատրելու համար հարկավոր է խոսել հասկանալի, այսինքն մայրենի լեզվով։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։